լույս հաղորդաշարի հյուրն է արևելագետ, գրող, հրապարակախոս Լիա Ավետիսյանը։ Որպես գրող, Լիա Ավետիսյանի ուսումնասիրությունների առանցքում հայոց պատմությունն ու մշակույթն է, անդրադարձը ազգի արժեհամակարգին։ Իկին Ավետիսյանի գրական հետաքրքրությունների մյուս թևն է կազմում թարգմանչական ոլորտը, եւ արդեն երկար տարիներ նա ռուսալեզուն հերցողին է ներկայացնում հայ մեծանուն պոետների ստեղծագործությունների իր թարգմանությունները, այդ թվում նաեւ հայկական միջնադարյան ժողովրդական հայրենները։ Լույս հաղորդաշարի շրջանակներում Տիկին Ավետիսյանն անդրադառնում է հայոց արժեհամակարգի առանձնահատկություններին, պատմության բացահայտմանը լեզվաբանության միջոցով, ինչպես նաև ինքնության պահպանման կարևորությանը։ Բանն այն է, որ ազգի ինքնաճանաչումը սկսվում է մարդու ինքնաճանաչումից, այդ ծնվեց փոքրիկ բալիկ։ Դեռ ինքը նոր սկսում է կողմնորոշվել, մամայից կաթիկի հոտ է գալիս, ուրեմն մաման ամենա լավն է, ջերմորեն հետը խոսում են պապան, տատիկը, պապիկը, քույրիկը, ինքը ժպտում է տատիկները, ձգում է իրանց ուղղությամբ, և ինքը սկսում է խոսել, սկզբից իրան անընդհատ դիմում են անունով, չէ, Արամիկ ջան, Արամիկ, Արամո եւ այլն, ինքը գիտի, որ ինքը Արամն է, ինքը դեռ ես բառը չգիտի, ինքը իր մասին երրորդ դեմքով է խոսում, ասում է Արամը բաբայչի ուզում, Արամը հոպայա ուզում։ Սա առաջինն է, որ ինքը իմանում է, որ ինքը Արամ է։ Հետո, երբ որ ինքը սկսում է քայլել, ինքը գնում է մեկ էլ տեսնում է փիսիկի համար ճաշիկա դրած, անկյունում սկսում է տեղից ուտել, ասում է նամոթը Արամ, այս փիսիկի ճաշն է կամ շունիկի ճաշն է, դու մարդ ես, ինքը հասկանում է, որ ինքը մարդ է, այս երկրորդ իր ռեպերն է, ինքը հանգույցային կետը, որ ինքը հասկանում է, ինքը Արամ է, ինքը մարդ է, ծնվում է քույրիկ, մաման, տատիկը լողացնում են, ինքը կողքները կանգնում է, ասում է, այս ինչ-որ բան պակաս է այս երեխու վրա, ինքը ծիծաղում են, ասում են, բայց դու տղա ես, ինքը աղջիկա, ինքը տղա է, այս իր երրորդ տարբերությունն է, որը ինքը ընկալում է, Արամ, մարդ, տղա, ինքը սովորում է ոտանավորներ, որտեղ ինքը հասկանում է, որ մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, ինքը հայ է, և ինքը դա պետք է գնահատի, և դրանով հպարտանա, Արամ, մարդ, տղամարդ, հայ, ինքը ճանաչում է էլի հեքիաթներից, էլի պատմածներից հայրենիք հասկացությունը, որ դա այն սուրբ հողն է, որտեղ իրան բոլոր նախնիները թաղած են, այդ հողը, ինքը այդ հողով քայլում է, որովհետև նախնիների, հնագույն նախնիների աճուններն են, բա հողը ինչ է, և ինքը ասում է, իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա, Արամ, մարդ, տղամարդ, հայ, հայրենիք, սա են հենքն է, որի վրա կայանում է մարդը, առանց այս հենքի մարդը չի կայանա առանց մեր պոեզիայի, առանց մեր հեքիաթների, ինքը հեքիաթներից հասկանում է, որ աշխատասիրությունը և բարիությունը շատ կարևոր արժանիքներ են, որոնք կբերեն քեզ երջանկության, ու երկնքից երեք խնձոր կընկնի, մեկը պատմողին, մեկը լսողին, մեկն էլ ականջ դնողին։ Այսինքն, ինչ որ ես հիմա ասեցի փոքրիկ բալիկի մասին, նույնը վերաբերվում է ազգին։ Ազգը, եթե այս բոլոր հատվածները չճանաչի, չընկալի, սրբությամբ չընդունի, ազգը չի կարող շարունակելի լինել։
Հայը պետք է լին ինքնաճանաչման ճանապարհը բռնի, եթե չի բռնի մինչ օրս։ Եվ ամեն ծնողի սուր պարտականությունն է, որ իր երեխաներին հաղորդակից դարձնի։ Պետք չի բողոքել դպրոցներից։ Դպրոցները դարձել են բյուրոկրատական կազմակերպություններ, որտեղ խեղճ ուսուցիչները առավոտվանից գիշեր գրում են։ Գրում են քիչեր մատյաններում, հիմա օնլայն, հիմա ծնողական չատ, ինչ զիբիլ ասես կա, մեղք են այդ ուսուցիչները։ Շատ անգամ իհարկե մասնագետ չեն, բայց մեջները հրաշալի մարդիկ կան։ Ինչը որ իրանք չեն անում, բողոքելու փոխարեն նստեք դուք տվեք։ Տվեք ձեր բալիկներին, որովհետև ուսուցչի մոտ այսպիսի 30 երեխա կա, 60 երեխա կա, ձեզ մոտ եղածը 1, 2, 3, 4-ը։ Դուք եք, ձեր շարունակությունն է, ձեր աչքի լույսն է։ Երբ որ ծնողները ասում են, օ՜, հիմիկվա երեխաները շատ ավելի շատ բան գիտեն, քան մենք գիտեինք, ոչ, ցավոք սրտի ոչ, երեխաները այն տեխնիկական հնարքները գիտեն, որոնց եթե մի քիչ գլուխ դնենք, մեր տան շունիկն էլ կսովորի։ Դա գիտելիք չի։ Այդպես որ հայ լինելը դա մեծ պատասխանատվություն է, որը ենթադրում է մեծ գիտելիք։ Որքան ավելի շատ գիտես, այդքան ավելի լավ հայ ես, որքան ավելի լավ հայ ես, այդքան ավելի լավ մարդ ես, պիտանի եւ քեզ, եւ քո ընտանիքին, եւ քո շրջապատին, եւ քո ապագա սերունդներին։ Այդ պետք է մենք իմանանք։ Իհարկե հայերը շատ հարցակեր են, եւ դա արտահայտվում է մեր լեզվամթերքի վրա։ Մենք հաց ուտել ասում ենք եւ հասկանում ենք նույնիսկ ծծկեր երեխային, որը մամայի կուրծքն է հիմա։ Կամ ամուսինը գալիս է տուն, հա, կնոջը ասում է հաց դիր։ Ամենակ հաց չի դնում։ Հացը սիմվոլն է, ինչու՞։ Հացը, այ հացը քաղաքակրթական զենք է, որովհետև հացը մարդկությանը ազատեց մարդակերությունից։ Եվ հայի լոզունգը, որտեղ հաց այնտեղ կաց, դա բան կոչ էր թափառաշրջիկ խեղճ կոչվորներին, որոնք հաց մշակել չգիտեին, դրա համար ստիպված անգնում էին սարուձոր, մարդ սպանում, ամեն ինչ գողանում։ Իսկ հայը ասում էր, որտեղ հաց կլինի, տեղ կաց կլինի, հանգիստ վեր կընկնես, դու քո հողը կմշակես, դու հաց կմշակես, իսկ հացը մսի կենսաբանական արժեքի 90%-ն է զբաղեցնում։ Այսինքն ընդհանրապես հաց ուտելով, ուրիշ բան չուտելով, մարդը շատ լավ յոլա կարող է գնալ։ Էլ չեմ ասում կողքից բանջարեղեն ախոտ, ավելու կաշմավելու կա, դառնում է լիարժեք սննդակարգ։ Եվ հատկանշական է, որ հաղը եւ հացը հենց համարվել են մեր հայկական խոհանոցում պաշտամունքային առարկաներ, նույնիսկ կան տարբեր առողություններ կապված հացի եւ աղի հետ։ Երկվում են, ասում են, այս սուրբ հացը բկա։ Այո։ Ասում են, ես քո տանը հաց եմ կերել, ես կարող ա քեզ ծախեմ, ես քեզ պատություն անեմ։ Եվ հակառակը, հա, կստամբում էին, դու իմ տանը հաց ես կերել։ Կամ էլ խնամիները գալիս էին աղջիկ ուզելու, եթե պայմանավորվում էին, լավաշը կիսում էին, ոնց որ ամերիկյան մաֆիոզները դոլարն են կիսում, է կեսը պահում իրար մոտ, եթե որպես իրար հայերը, այս դրեկներ են ֆայմը, հայերը լավաշն էին կիսում, այս այդ ճղում էին, մի կեսը մնում էր այս խնամուտան տունը, մյուսը տանում էին տղայի տերերը, որ հարսանիքի ժամանակ գան միացնեն։ Մենք հրաշալի ադատներ ունենք հացի հետ կապված, եւ դա երջանկություն է։ Հոմանիշների բառարան ունենք մենք, գանձա, գիտեք, այս հոմանիշների բառարանը հայերի մասին ավելի շատ է պատմում, քան ցանկացած թանգարան։ Ուրեմն հացի տեսակ ունենք 40, հացի տեսակ։ Ուրեմն հացահատիկի հնագույն ձևերը 4-ն են։
Դրանց 4-ից 3-ը աճում են հենց Էրեբունի բերդի այսպես կողմը։ Փոքր տարածք այդպես համարտադրված։ Փոքր տարածքը իրան աճում է, իրան ոչ ոք չի բուծում այդտեղ։ Որովհետև սա բնական էնդեմիկ բույս է։ Ոնց որ խաղողը, հա։ Ոչ ոք իրան չի տնկում, մեկ էլ շենքի պատի տակը աճում է, բարձրանում է 4-րդ հարկ։ Եթե որ էնդեմիկ է բույսը, իրան խնամք պետք չի։ Ինքը իր արմատով ջուրը կգտնի, ինքը իր համար հենարան կգտնի, ինքը կկապրի։ Այդպես է, այսինքն դա կարելի է կոչել մոլախոտ, հա, որովհետև իրան իրանը աճում մոլից, իր բուն արմատից, իր իսկական ազգային արմատից օղի։ Ես վերցրել եմ շատ տարբեր լեզուների բառապաշարը հացը բուծելու հետ կապված։ Կզարմանանք, կզարմանանք, որովհետև ուրեմն ձեզ համար գրել եմ հերեֆիկ։ Ուրեմն փլելը հողը մեր բազմաթիվ բարբարներում այդ գործիքը թեք բանով բահիկը կոչում ենք փլուկ։ Փլումա հողը, որ նոսրացնում է, թեթևացնում է, որ հետո մեջը սերմը գցեն։ Ուրեմն ռուսը ունի գործիք փլուկ, լիտովացին ունի փլուգաս, գերմանացին էլի այդպես է գրում, կարդացվում է փլուկ, փիև։ Դե պարզա թուրքը փլուկ է գրում, ուրդուն փուլնա, ու գալիս ենք գութանին, որը հայրենում ածանցյալը գութ բառից, այսինքն բարիք։ Հիմա ադրբեջանցին ասում է, չես մեր բառն է, կոտան։ Իսկ Իսպանիայի հյուսիսում այդ նույն գործիքը կոչվում է արադը։ Իսկ Սիցիլիայում արատո, իսկ հունարեն արոտրո, իսկ հունգարերեն եկե, հերկել, եկե։ Վերցնում ենք բազմաթիվ լեզուներ, նու ոնց որ հիմա ասենք թե համակարգչային դարում user bar-ը բոլոր լեզուները մտել է անգլերենից, որովհետև նոր տեխնոլոգիաների լեզուն անգլերենն է, հին տեխնոլոգիաների լեզուն հայրենն է։ Ինքս մոտ 3 տարի փորձում եմ տանը ինքս պատրաստել թթխմորով եւ այլն, ու ամեն անգամ ապշում եմ, որովհետեւ սա խորոված չի, հասկանում եք, պարզապես միսը կտրեցին, դրեցին, խորովեցին կրակի վրա, կերան։ Քանի էտապ պետք է անցա։ Սա ես դեռ չեմ էլ հացատիկ չեմ աճացրել։ Ես դեռ չեմ աղացել։ Ես պարզապես վերցրել եմ ալյուրը, փորձում եմ դարձնել թթխմոր, հետո քանի էտապ եմ անցնում, մինչև մենք հացը ուտում ենք։ Ու ես ինձ ամեն անգամ հետաքրքրում, լավ, այդ քանի անգամ պիտի մարդիկ անեին, սխալվեին, անեին, սխալվեին, մինչև գային այս մեթոդին ու հաստատեին, որ ահա, սա է միակ ձևը կոնկրետ թթխմորով հաց ստանալու համար։ Սա էմպիրիկ բան չի, գիտելիք չի, ոչ հաց թխելը, ոչ շենք սարքելը, սա էմպիրիկ գիտելիք չի, սա տված է, պատրաստ է։ Ինձ էլ ուրիշ բացատրություն չունեմ։ Այո, ուրիշ բացատրություն չկա։ Ու գիտես ոնց է, ինչն է շատ կարևոր, չէ՞ որ հացը դա սերունդների անկակտելի կապն է, որովհետև դու մայան սարքում ես, բաղվա հացի մեջ ես դնում, հետո այդ հացից սարքում ես, այդ բաղվա հացի խմորից պահում ես հաջորդի համար մայա։ Այսինքն հայրին, եթե անընդհատ չջարդեին, տեղի չքշեին, մենք այսօր մեր մեծ տատերի մայայով հաց կսարքեինք, կուտեինք, նույնը մածունը։ Այսինքն մեր անը հայի մոտ
Դա ազգային տեխնոլոգիա է։ Նույնը Մերոնը եկեղեցում։ Նույնը, էլի մայայով գալիս է հայը Քրիստոսի ժամանակներից։ Հայի մոտ հացը, մածունը, Մերոնը գալիս է այսպես շրջադարձով։ Հին սերունդներից դեպի նորերը, նոր սերունդներից դեպի ապագա սերունդները։ Դա հրաշք է երեխեք, այդ պետք է գնահատենք մենք։ Ու պետք է փայփայենք։ Կառուցելուց առաջ հետքը գրքին ժողովուրդ են նայերը, սկզբից հացատուն են սարքել, թոնիրը փորել են, հացատունը կառուցել են, հետո նոր տունը, հացը հասարակ բան չի հայի համար, Սասունցի հերոսները մեր, որ բան էին անում, երթում էին տալիս, հացն ու գինին տերկեն Դա ուրեմն դասարկությունն է, մի անգամ էլ հաստատվում է։ Հիմա Հիսուս Քրիստոսը իրանցից հետո եկավ, էլի ասեց, ճաշակեցեք հացն ու գինին, այո։ Ճաշակեցեք հացն այս իմ մարմինն է, խմեցեք գինին այս իմ արյունն է։ Այո։ Ինչու՞։ Ինքը, քանի որ հայերենը երկմակարտակ է, մեզ մոտ անպայման աբստրակցիան իրա ֆիզիկական նկարագիրը ունի և հակառակը։ Այսինքն, երբ որ մենք պիկտագրաֆիան ուզում ենք հասկանալ, հա, պատկերագիրը, տեսնում ենք օձ, օձ է նկարված, հասկանում ենք օձ, օձել։ Դրա համար մեր բեհապար հայրապետը իրա գավազանի վրա երկու հատ օձ ունի։ Օձվածը, օձյալը ինքը։ Դրա համար Հովհաննես Մկրտիչը սրբապատկերների վրա ուխտի փոստով է, ոնց որ նեանդերտալացի լինի, ինքը գրագետ այդ խելացի մարդ էր, և բան չէր, էլի, չքավոր չէր, որովհետև ինքը ուխտի էր բերել Քրիստոսին։ Մեր գիրը, մեր մտածելակերպը երկհարկանի է։ Եվ որ դու ուզում ես ուսումնական պրոցես նկարագրես, դու ոնց պտի ձերդ մի հատ կավե տախտակ կա, մի հատ փայտիկ կա, այդ ոնց պտի նկարագրես, բայց դու նկարում ես ուսի գիծը, մի հատ նշան ես դնում ու հասկացվում է, որ դա ուսանելնը, դա մյուս նշանը դնում ես վրեն ուսյալնը, ուսը և ուսանելը, ուղթը և ուղթի բերելը,
Oțe, ef oțvele. Եվ այդպես շարունակ աշխարի բոլոր հեքիաթներում բանը արագիլն է բերում բալիկներին։ Ինչի արագիլը բերում։ Ինչի ագրովը չի բերում։ Մոնդարը։ Որովհետև արգանդը եւ արագիլը նույն արմատ են։ Իրանք պարնոգրաֆիա չէին նկարելու, որ ասեին սրանից ա ծնվել։ Իրանք արա գիտիկ էին նկարում։ Անդրադառնալով եւս մի հարցի, հատկապես այստեղ Միացյալ Նահանգներում էլ շատ հաճախ տարբեր երկրներից եկած հայեր կան եւ կերակրատեսակները երբեմն նույնիսկ չգիտես որտեղից է ծագումը, դե մենք որ ասում ենք Հայաստանից, բայց կցանկանայի մի քիչ ավելի գիտական, եթե կարելի է մոտենալ այդ հարցին, որտեղ հայերը բնականաբար նվաճողների խոհանոցների վրա էլ են ազդեցություն ունեցել։ Կարո՞ղ ենք մի քիչ ավելի լուսաբանել մեր կերակրատեսակ Անում է նվաճողներ եկել են, որ մեզնից բան սովորեն, դու չկարծիք, որ բան ուրիշ նպատակով եկել են, թալանեն ու ուզը սովորեն, ոնակ արաբը չի թալանել, արաբը չի թալանել, հայկական խոհանոցը ունի մի քանի կենտրոն, Երձավոր արևելքի հայկական խոհանոց, որտեղ բացի հայից ոչ ոք արքունիքի խոհարար չի եղել, փոքրուց Իրա քիմքը զարգացած է, ինքը համով բաներ է գերել։ Էնպես չի էլի, որ ինքը դուրս է լափամանից օգտվել է, հիմա եկել է ասում է ես խոհարար եմ։ Ոչ, ամեն հայ մանուկ տանը համով ճաշիկներ է ուտում, ինքը դրանով սովորում է։ Թուրքը եկել է հայկական բարձրավանդակ 11-րդ դարում, եկել է քոչվորը, որը մինչ այդ նստակյաց երբևից է չի եղել, այսինքն ինքը հաց մշակել չի իմացել, մետաղ ձուլել չի իմացել, շենք կառուցել չի իմացել, շոր կարել չի իմացել, կտուրի կտուր կապել չի իմացել, խեցեղեն ցարկել չի իմացել, եւ այսպես կշարունակեմ, հա, ոսկերծությունն է, դեղագործությունն է եւ այլն եւ այլն։ Հիմա թուրքը, եթե մարդը չունի փեշակներ, արհեստներ, իր լեզվությունն ինչի՞ց է բաղկացած, բարձր ցածր նեղու լայն, ինչի՞ց է բաղկացած։ Կար մի առաջի քաղաքագետը Եվրոպայի, Անտոնիո Սերան, 15-րդ դարում, նա ասում էր, եթե ուզում ես իմանալ, որքանով է հարուստ քաղաքը, ուր մտել ես, հաշվի արհեստները։ Հիմա Լիա Ավետիսյանը ասում է, եթե ուզում ես իմանաս, որքանով է զարգացած լեզուն, հաշվի արհեստները։ Հիմա ես ձեզ ընդամենը դերցակի Վառապաշարից մի քանի բարդ ասեմ, թե լասեղ, քորուց, մատնուց, մկրատ, փեշ, օձիկ, թև, թեզնիկ, կոճակ, բլանդ, մաքրակար, գոտի, փոթ, ծալկ եւ այլն։ Ես շատ փոքր մասը ասեցի, չէ՞։ Դուք էլ երևի կարել գիտեք, գիտեք, թե ինչքան բառեր կան այդտեղ, տակի ձևվածքը, ուսի ձևվածքը, հազար ու մի բան։ Մի հրաշալի բանաստեղծություն կա հայրեն, այսինքն դա վաղ միջնադարն է, ես իմ անտալոգիայում որ թարգմանել էի, այսօր հիշեցի, ձեզ կարդամ։ Մահալոքս իվար կուքի, նայ տեսա լաթեր լվացած, Իլայն լաթերուն միջին լվացած շապիկ մեր փռած, իր կուրծքներ դալեմ քաշած, ու թեզնիկներ մատնե հարած, ատոր տեր իի սպիտեր, զիս հազար դեկան դա գնաց։ Տղամարդը տեսնում է սիրուն շապիկը, հասկանում է, որ դերցակ չի արել, այդ աղջիկն է ինքը ասեղնա գործել, ասում է, որ ես շնորհքի տերա, եթե ինքն էլ իր շապիկի պես լինի, հաստատ տանող եմ։ Մի հատ էլ խոհանոցի հետ կապված, ես արդեն հեղինակը կինը, հայար, հայար, էպրշում խարի ձկին, ոսկի թել տոշակի վրա,
Բարձիկ մը սուֆրե ադնիմ տապակած կակավ մը վրա։ Շուշա մը գինի բերեմ անխմիմ քո սիրուն վրա, հագնեմ ի շարե շապիկս, որ շարե ծիծերս երվա։ Շարեն բանը ձեռագործն էր, էլ է։ Տեսեք, այսինքն ինչքան զարգացած կենցաղ ա ունեցել հայը, եւ հետեւաբար ինչքան զարգացած լեզու, ու եկավ այդ խեղճ թուրքը, որը չգիտի, որ չեփրիկը ո՞րն է։ Չեփրիկը չգիտի ինչ է։ Սեղանը չգիտի ինչ է։ Աթորը չգիտի ինչ է։ Ոչ մի բանը չգիտի ինչ է։ Դրա համար ձեր Վիկիպեդիան մտեք ու կարդացեք ժամանակակից թուրքերեն լեզուն ինչ է։ Գրած է, ստեղծվել է 20-րդ դարում, տեղի իրարամերս բանը բարբարների հիման վրա։ Այդ ո՞ր բարբարներն են։ Այդ ո՞ր ազգի բարբարներն են։ Ով ասում է, որ հայերենում մեկ գետ մեկ թուրքերեն բարկա, ինքը ոչ միայն սրիկայա, ինքը հիմարը, որովհետև միայն հիմարը կարող է այսպիսի աշխարհայացք չունենա, չհասկանա, որ երբ որ բարբարոսը գալիս է մշակույթի կենտրոն, ինքը չի կարող բան սովորացնել, ինքը ինչ սովորացնել թղեր չարիֆը։ Ինքը շատ, շատ կամաց, կամաց մի քիչ կսովորի, մի քիչ։ Հիմա էլ ելա սովորած չէ։ Տիկինլիա, երբ որ դուք նշում եք բարերը, թե որքանով է լեզուն հարուստ իր արհեստին վերաբերող բարերը, ես նկատեցի, որ մեծամասամբ միավանք էին բարերը։ Հին բարերը իհարկե միավանք էին, իհարկե, հին բարերը հակիրճ էին, չէին ասում նավահանգիստ, ասում էին պորտ, ասում էին կայք, հիմա կայք են ասում բանը համացանցին, կայք էր, որտև կայանում էին այնտեղ, պորտը կապում էր մայրցամաքը ուրիշ մայրցամաքի հետ, կղզին մայրցամաքի հետ, պորտ էր, պորտ չէր, բա ինչ էր, տունը վերցնենք, հա, տուն, շեմ, շենք, ձի, շուն, հավ, սագ, էց, ուղտ, փիղ, հեր, մեր, թոր։ Այս շրջապատում է։ Սաղ միավանքը, բոլորը, բոլորը, որովհետև բնականա, որ լեզուն պտի հակիրճ լինի, դա բնականա, որ այդպես դժվար է խոսելը, անիմաստ է խոսելը, գիտության լեզուն հայերենը, իսկ ասպանը եղել է հայերեն, ուրիշ բան, որ ամեն տես ձևով փորձում են հայերենը կողարկել, որտև հայերենը այսօրվա 19-րդ դարի վերջից աշխարհի իշխանության օրենքից դուրս է, պետք է հայերին կողարկեն, դրա համար ասում են Խաչքարին ասում են վեստգոտական սյուն, այն Դեն Բրաունն է, իր Կոտ Դա Վինչին ասում է, Ռոսլինի եկեղեցու մոտ կանգնած էր վեստգոտյան սյուն, Խաչքարը, Կոխը, հունը հռոմեական ամբշամարդ, հլը տես, իրեք տարա, Կոխ, թարգմանել են, հունա հռոմեական ամբշամարդ, 26 բար, ըտար, բայց մենք պետք է զինվենք գիտելիքով, հայը պտի իրան լավ ճանաչի իրա ազգը, իրա նիստուկացը, իրա արժեքները, ինչու եմ ես եկել այն համոզվան, որ նոստրացիկ լեզու, որ ասում են, ի նկատի ունեն հայոց լեզուն, քանի որ ազդեցությունը հայերենի ոչ միայն հացի մշակույթն է, որ ամենուր է, ամենուր, ոչ միայն շինարարությունը, ճարտարապետությունն է, որ էլի ամենուր է, տեսեք, նո, օրինակ պարապետը,
հա վերևի եզրը կտուրի տակի։ Մենք գիտենք, որ պարը հայերեն նշանակում է գիծ։ Այն, որ մենք պարելը ասում ենք, դա խաղա, եթե առանձին-առանձին վերցրած մասնակիցներ են, իսկ եթե մեկ գծով շարված են, ուրեմն դա պարը, դա է պարը։ Եվ պարը մենք տեսնում ենք ամենուր, ամենուր, օրինակ պարալել բառը, որը բանի մաթեմատիկայի մեջ միշտ ցուցադրվել է դպրոցից եմ հիշում աղեղներով։ Պար աղեղ, այսպես իրար զուգահեռ շարված, դա պարալելն է, և դա բոլոր լեզուներում է։ Պարագրաֆը, պարագրաց, այսինքն մի գիծ, մի պարբերություն է, որը անընդ մեջ է, հետո մյուս պարբերությունն է գալիս։ Պարտեր, պարտերը հիմա թատրոններում է, հին Հռոմում դա մի երկար նստարան էր, որտեղ նստում էին սենատորները, պարտեր, պարտեր։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, երբ մտնում ես օտար լեզուների բառակազմության մեջ, շատ հաճախ հասկանում ես, թե հայերի որ մասն է, որ կողմն է գնացել և այնտեղ լույս տարել, որն է հիմք դրել այդ գիտության։ Օրինակ Ղարաբաղցիները, իրանք կանանց ասում են գինեք։ Հիմա գինեկոլոգիա, գինեկա, լող էա, ամեն ինչ կանած մասին, ոնց չէ ուրիշ բան հասկանաս։ Ախր լեզվաբանությունը, քանի որ հայտարարել են, որ ճշգրիտ գիտություն, շատ են հետը խաղում, շատ, նրանք բյուրոկրատիան, ամոթ չի բերցրել են մի բառ, բյուրոն ասում է ֆրանսերենը, նշանակում է ընկերովի ղեկավարություն, կոլեկտիվ ղեկավարություն, իսկ կրատոսը հին հունարենը, ոնց կարող է այդպես բառ ծնվի, հին հունարենից և ժամանակակից ֆրանսերենից։ Մինչդեռ Բյուզանդիայում բյուրոկրատ նշանակում էին բյուր արժեքների տեր, կրող, այսինքն արժանավոր խելացի, գրագետ, լավ կազմակերպիչ, ազնիվ մարդ, որը մի 10,000 արժանիքներ ուներ բյուր, և ինքը բյուրոկրատ էր։ Հայերենը երկ մակարտակ լեզու է, հաշվի է առնում զուտ ֆիզիկականը և աբստրակցիան, վերացականը, նույն բառը, նույն բառը։ Օրինակ վարդը նկարվում է ծաղիկը թերթիկներով, բայց նշանակում է մեր հավատքի բազմակողմանի ուղղությունները, բազմաշերտ լինելը։ Եվ ուստի, երբ որ քրիստոնեությունը ռեբրենդինգ եղավ, վերահաստատվեց մեր հավատքը արդեն այս ֆորմատով, մենաստանների հավատավոր ծառաները իրենց սուրբ պաշտոնները արդեն չէին կարող այդպես անվանել, այդ անուններ, պաշտոնները եկան դարձան անուն, վարդ գես, ճիշտ է գես է գրվում, բայց հաշվի առնեն ԳԿ փոխակերպում է, վարդան, վարդապետ, ընդվարդ, այսինքն թագավոր, որը այդ վարդապետությանը տիրությունը անում, Էդվարդ գրում են, W-ն կարդում են, Էդուարդ, որ ծիծաղելի բան է դառնում, բայց դա աստիճաններն են, վարդկես, վարդ, վարդան, վարդապետ, Էդվարդ, ինչպես քահանայական հիմա աստիճանները կան։
2021 թվականին Տիկին Ավետիսյանի նախաձեռնությամբ վերատպվեց ակադեմիկոս Հովսեփ Օրբելու կողմից 1961 թվականին հրատարակված հայ ցուցազնավեպի տեքստի օրինակը։ Բուն տեքստը առանց որևէ փոփոխման վերատպելով, որպես նոր վերահրատարակչության վերնագիր ընտրվեց Օրբելու կողմից հիշատակվող Ջո Ջանստոն անունը։ Այդ ցուցազնավեպի մասին, հա, սասնա ծրերի կամ Ջո Ջանստոն մասին, որտեղ տրվում է բարոյական համակարգը եւ մի ազգի եւ ազգերի հարաբերությունների, որովհետեւ տեսեք, Բաղդադի խալիֆը գալիս է, որ զորբայությունով, պատերազմով տանի ծովինար խանումին, բայց վերջո գալիս են հաստության, եւ որ աղջիկը համաձայնվում է, դնում է պայմաններ, որ մի տարի իրան չկպնի, որ հետը ինքը տանի սուրբ հայր, որը իրան դաս կտա եւ կաղոթի, եւ այլն եւ այլն, դե Բաղդադի խալիֆը բոլորը ընդունում է։ Եվ որ պարզվում է, որ նա հղի է խաբար են տալի խալիֆին, ինքը ուղարկում է դահիճին, ծովինարը ասում են, չի դեր երկր մտեց օրենք, կա մորը սպանելով երեխուն էլ հետը սպանեք, իրանք գնում են, մտածում են, ասում են, ճիշտ է ասում, այդպես բան չկա, ու հետո կրկնվում է նորից, երբ որ երեխաները ծնվում են, գալիս է դահիճը, ասում է, չի դեր մոտ այդպես օրենք կա, որ մորը սպանեն, երեխեքը սովից մեռնեն, ու էլի իրանք ընդունում են արդարացի լինելը։ Կամ Իսմիլ Խաթունը, հա, որը թշնամու կին էր, ինքը տղուն ոտի վրա խաղացնում էր, ասում էր, սասնատուն իջեցուցես, մսրատուն բարձացնես, բայց եւ քանի որ ամակ ուներ ինքը Դավիթի վրա, ո՞ց է իրան պաշտպանում, իլ չեմ ասում ներազգային հարաբերությունները, ներսի տղաները, երբ որ գնում են տեղ, մայրն է անպայման իրանց շորերը հավաքում, դասավորում, մոր ձեռքը պագում են, տեղ են հասնում հայոց թագավորություն, որևէ հողն են պագում, երկու սրբություն կա, ոչ թե բանի Լուդովիկոսի ապարանքներում ամեն փչացածի ձեռը պաչում են, ոչ, միայն մոր եւ միայն մայր հողի, որովհետև դա սրբությունը, երկուսն էլ սրբությունը, եւ մայրը եւ մայր հողը։ Ընդհանրապես առաջի աշխատանքի առաջի բաժանումը ինքեր մարդը չնկատեց, առաջի աշխատանքի բաժանումը եղել է տղամարդու եւ կնոջ միջեւ, կինը սկսել է իշխել տունը, տանը, որովհետև տան մտնոլորտը, տան Էփել թափելը, տան երեխեքի վարկը, այդ սաղ կնոջս կողության տակա, տղամարդը դրսի գործն է անում, եւ որսը ճարում, եւ հացը մշակում, եւ թշնամու հերանիցում, այ այդ բաժանումը աշխատանքի շատ կարեւոր է, երբ որ փոխվում են տեղերով, ինչը հիմա շատ է արվում, հա, տղամարդիկ մեկ էլ գնում են դեկրետ արձակուրդ, որ կնոջ բերած երեխուն պահեն, դա սխալ է, ես հասկանում եմ, որ սոցիալական ծանր խնդիրներ կան, բայց տղամարդը պետք է մնա տղամարդ, կինակին, եւ մեր լեզուն դա վկայում է, գիտեք ինչը, որ համազորեին, ոչ մի խտրականություն չի եղել, այսինքն հայուհիները իզուր տեղը թող չղժղժան, իրանց իրավունքների համար բան չպահանջեն, մեր քերականական համակարգը այնպես է, որ մենք չունենք սեր լեզվի մեջ, նա գնաց, մենք չգիտենք ով էր նա, կին էր, տղամարդ էր, երեխա էր, փիսիկ էր, անգլիացին երեխային ասում է իթ, փուչուր երեխային, իսկ մեզ մոտ համազոր են մեծն ու փոքրը, կինն ու տղամարդ, սասնա ծռերում կա շատ հետաքրքիր եւս բան, որ նենգություն չկա մարդկային հարաբերություններում, երբ Դավիթը գալիս է եւ տեսնում է
Մելիքը, որը իրան կանչել էր մսրա Մելիքը, քնած է իր բանում, վրանում, արթնացնում է, ով քնած է արթուն եղեք, Ռամիլ Սաֆարովը, եթե այսպիսի բան կարդար փոքր ժամանակ, կամ մեծ ժամանակ, ատե ստորություն չեր անի, խոսքս են զարհուրելի դեպքի մասին է, երբ Հունգարիա գնացել էին ՆԱՏՕ-ի զինավարժությունների տարբեր երկրների ներկայացուցիչները եւ մեր սպայերի շարքերում կար Գուրգեն Մակարյանը, որը հանգիստ քնած էր գիշերը սենյակում, երբ Ադրբեջանի ներկայացուցիչ սպան կացինով եկավ եւ կացնահարեց գլուխը։ Նորմալ բան չի։ Դա վայրենության ինչպիսի աստիճանը, այս ինչպիսի նենգություն։ Երբ որ Դավիթը ու Մհերը վերջը կպնում են կռվի, Իսմայել Խաթունը պաշտպանում է Դավիթին, սկզբից իրա որդուն է պաշտպանում, բայց Դավիթին էլ է պաշտպանում, խոսքով իհարկե։ Երբ Դավիթը ծնվում է եւ որբանում է մի անգամից եւ ոչ մեկի ծիծը չի վերցնում, ի՞նչ են անում մեծերը։ Ասում են հերը, այդ 7 տարի մնացել է, վայ թե երեխեն էլ իրան լավ կզգա, ուղարկում են եւ այս կինը ապահովում է իր սնունդը, իր մեծանալը։ Եվ ամեն անգամ իր վայրենի տղեն, որ ուզում է հարցակված լինի, պաշտպանում է։ Գիտես ինչ, մեր մասին է, հա, էպոսը, բայց նաև ցույց է տալիս, որ աշխարհը շատ ավելի նորմալ էր, ավելի բարի էր, քան այսօր, որ ազգերը կարող են հարաբերվել մարդկային մակարդակի վրա, ոչ թե իրար ուտելով։ Դա շատ կարևոր է։ Մեր հրաշալի աստղագետ փիլիսոփա Գրիգոր Բրուտյանը մի քանի տարի առաջ արեց հաշվարկ, լուսահոգի Գրիգորը, հաշվի առնելու, որ պատահական չի, որ գրքում անընդհատ աստղերը հիշվում են, հա, Ծովինարը տղաներին ասում է հյուսիսային աստղին նայելով, գիշերը կգնաք պապիկի թագավորությունը կգտնեք, երազում տեսնում են խալիֆի աստղն է, բանը ամարում եւ այլն եւ այլն։ Գրիգորը ինչ արեց, նույնացրեց Ծովինարին կույսի համաստեղության հետ, այս Սանասարին ու Բաղդասարին նույնացրեց երկորյակների համաստեղության հետ, Մահերին, որը են արյուծին ճանապարին բանարից քաշեց, կտրեց մեջտեղից, արյուծի հետ, արյուծաձևեր, չէ, Մահերը, եւ հաշվարկեց պարբերականությունը, թե որ դարաշրջաններում այդ համաստեղությունները առավելագույնս իրար մոտեցել են։ Գիտեք ինչ ստացվեց, 16,000 տարի։ Մենք մի քանի տարի առաջ վերահրատարակեցինք այս Ջորջանց տունը, այնտեղ լուսահոգի Օրբելին գրում է, որ սա երևի ավելի հին է, քան մենք հիմա տոնում ենք հազարամյակը, դա 1939 թվականին էր տպագրվել, այդ մի քիչին շատ ավելի հին է, ուղղակի որ հիշատակվում է Բաղդադի խալիֆը, դրա համար նույնացրել են արաբական արշավանքի հետ, բայց արաբը դեռ կրապաշտ է, Գագիկ թագավորը դրա համար աղջկան չի տալ, ասում է դուք կրապաշտ ենք, իսկ հայը դեռ քրիստոնյա չի, հայը դեռ երթվում է հացն ու գինին տեր կենդանին, եւ այդ խոսքերը հետագայում կրկնում է Հիսուս Քրիստոսը, ասում է ճաշակեցեք հացն այս, իմ մարմինն է, խմեցեք գինին այս, իմ արյունն է։ Ես ուրեմն ուզում եմ այս գիրքը վերջացնել անունների վերաբերյալ, եւ որպես հայերը հասկանան, ինչու են այս անունները գրում, եւ իրականում ինչ է այս անվան արժեքը,
որովհետև անունը շատ կարևոր է, դա ոչ միայն հաղորդակցվելու միջոց կամ մարդահամարի միավոր, անունը դա այն սուրբ ալգորիթմն է, որը ծնողները տալիս են իրենց սավակին, դա ցանկությունը, դա օրհնությունը, կարճ օրհնություն. Ինչ է վիցր, ես դրա մասին հիմա գիրքը գրում եմ և հուսամ, որ կոգնի, իհարկե կան մեջը հանելուկներ, շատ հանելուկներ կան, օրինակ Դավիթ անունը, մեր լուսահոգի բարարանագետ Աճարյանը, որը 50 լեզու գիտեր, իր բարարանում անձնանունների 64 դեպք է բերում Դավիթ անվան, և ամեն անգամ նշում է, որ դա եբրայերեն նշանակում է Երջանիկ. Երջանիկ անունով հերոս չես դառնա. Կարող է Երջանիկ կլինես, բայց հերոս չես դառնա. Քանի որ ես արևելագետ եմ, ոչ էլ Դավիթը. Դավիբա, Դավիբ եբրայերեն. Ինչ կապ ունի Դավիթը? Միքելանջելոն Դավիթի արձանը ստեղծել է, այդ ինչի թրպատված չի այդ արձանը? Որ շատ բան էր կանել է, մինչև նոր տարի կլինի գիրքը։ Ինձ հաճախ հարցնում են Facebook-ում կամ այլոր, թե ինչ կարդամ։ Բանն է, որ մի գիրք կարդալով մարդ չի կարող դառնա խելացի, այդպիսի կախարդական գիրք չկա։ Չկա այնպիսի վարժանք, որ դառնաս մի անգամից մի վարժանքով ճկուն կամ արագավազ։ Չկա այնպիսի գերակուր, որով դառնաս միշտ կուշտ և հաճելի դրամադրությամբ։ Չկա այդպիսի բան։ Դա ամենօրվա աշխատանքա և վարժանքա ուղեղի համար և հոգու համար, ամեն օր կարդացեք գիրք, մարդկա կարդումա օրը 200 էջ, մարդկա կարդումա օրը 5 էջ, բայց էլի կեց է, որովհետև ամեն օր պետքա կարդալ, թե չէ մարդու հեռանկարը լավը չի, եթե ինքը դադարումա կարդալ։ Իսկ կարդացողը ինչքան մենք բանաստեղծություններ ունենք դրա մասին, որ կարդացողը ինչի կհասնի։ Կարդացեք, սիրեք ձեր հայրենիքը, սիրեք ձեր լեզուն, սիրեք ձեր ազգը, որովհետև արժանի է, որ սիրենք։ Ինչքան էլ վատ դրսևորումներ տեսնում եք, ձեր մայրիկին ներում եք, ձեր դստերը ներում եք, ձեր քույրիկին ներում եք, ձեր ազգին էլ ներեք, ամեն հայ դու ես, ինչպես ասելա մեծն Նժդեն, հարուստ թե աղքատ, ուսյալ թե անկիրտ, ամեն հայ դու ես, և գլուխը թեքելով քո ազգից, կատարում ես Հուդայից ավելի վատ հանձամբ, սիրում եմ ձեզ, սիրեք իրար, Stay tuned to this.